Եվրամիության անդամ երկրների առաջնորդները համաձայնության չեն եկել Ուկրաինայի անդամակցության արագացված ընթացակարգի շուրջ Վերսալում տեղի ունեցած ոչ պաշտոնական գագաթաժողովի ընթացքում։ Եվրոպացի առաջնորդները փոխարենը պայմանավորվել են ավելացնել Ուկրաինային հատկացվող մարդասիրական, բժշկական և ֆինանսական օգնությունը, աջակցել փախստականներին, մեծացնել ճնշումը Ռուսաստանի և Բելարուսի վրա։ Դաշինքը Կիևին խոստանում է նաև պատերազմի ավարտից հետո աջակցել ժողովրդավարական Ուկրաինայի վերականգնմանը։ Ինչ վերաբերում է Կիևի անդամակցության մասին դիմումին, ինչպես հայտարարել է Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեն, գործընթացը ժամանակատար է և Եվրամիության անդամակցելու արագացված ընթացակարգ չկա։ Նիդերլանդների առաջնորդի խոսքերով դա ապտակ կլինի Չեռնոգորիայի, Սերբիայի, Ալբանիայի, Հյուսիսային Մակեդոնիայի համար, որոնք երկար տարիներ սպասում էին անդամակցության գործընթացին։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահ կոչ էր արել Եվրամիության արագացված կարգով անդամակցության գործընթաց սկսել Ուկրաինայի համար։ Եվրամիության 8 երկրներ հիմնականում նախկին սոցիալիստական ճամբարից աջակցել են Կիևի անդամակցությանը։ Եվրամիության խորհրդի ղեկավար Շառլ Միշելը, սակայն, հայտարարել է, որ գործընթացը բարդ է լինելու, քանի որ կառույցի անդամների շարքում իրարամերժ տեսակետներ կան ընդարձակման հարցում։ Ռուսաստանն ամենայն հավանականությամբ կփորձի վերախմբավորել իր ուժերն առաջիկա օրերին հարձակում վերսկսելու համար, այս մասին հայտնում է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը, զգուշացնելով, դա կարող է ներառել նաև Կիևի դեմ գործողություններ։ Բրիտանական ռազմական գերատեսչության տվյալներով ռուսական ցամաքային զորքերի առաջ խաղացումը սահմանափակվել է լոգիստիկ խնդիրների և ուկրաինական ուժերի ուժեղ դիմադրության պատճառով։ Մաքսար ընկերության արբանյակային լուսանկարների համաձայն ռուսաստանյան ռազմական տեխնիկայի հսկայական շարասյունը կենտրոնացվել է Կիևից դեպի հյուսիս։ Associated Press գործակալությունը, վկայակոչելով Մաքսարի տվյալները, նշում է, որ տեխնիկայի մի մասն, այդ թվում հրետանին, դիրքավորվել է անտառային գոտում, հավանաբար պատրաստվելով հարվածի։ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը դատարանին խնդրել է Մետան ճանաչել ծայրահեղական կազմակերպություն և արգելել կազմակերպության գործունեությունը երկրի տարածքում։ Մետան, Facebook-ի և Instagram-ի մայրընկերությունը, որոշել է թույլատրել մի շարք երկրների օգտատերերի Ուկրաինա ներխուժման համատեքստում բռնության կոչ անել ռուս զինվորականների նկատմամբ։ Մետան նաև ժամանակավորապես թույլատրում է որոշ գրառումներ, որոնք Ռուսաստանի և Բելարուսի նախագահների մահվան կոչեր են պարունակում։ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը նաև դիմել է Ռոսկոմնադզորին, պահանջելով սահմանափակել Ինստագրամի հասանելիությունը։ Ֆեյսբուքը Ռուսաստանում արգելափակվել է մարտի 4-ին։ Խորվաթիայի Զագրեբ քաղաքի կենտրոնում Յարունը զբոսայգում 6 տոննա կշռող հետախուզական անոթաչու թրչող սարք է ընկել, տուժածներ չկան։ Երկրի նախագահ Զորան Միլանովիչը հայտարարել է, որ սարքը արտադրված է ԽՍՀՄ-ում, բայց թե որ երկրի զինված ուժերին այն պատկանում, խորվաթական իշխանություններին պարզել չի հաջողվել։ Անոթաչուն Խորվաթիայի օթային տարածք է մտել Հունգարիայից, սահմանը հատելուց 7 րոպեան ծնկել է ենթադրաբար վարելանյութի սպառման պատճառով, և Հունգարիան և Խորվաթիան ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են։ Եվրամիությունը դադար է պահանջում Իրանի միջուկային համաձայնագրի վերականգնման շուրջ բանակցություններում, այս մասին հայտարարել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ջոզեփ Բորելը։ Արտաքին գործոնների պատճառով Վիենայի բանակցությունների դադար է պետք վերջնական տեքստ ընստեղության պատրաստ է և այն սեղանին է, Թվիտերում գրել է Բորելն, առանց հստակեցնելու, թե ինչ արտաքին գործոնների մասին է խոսքը։ Պաշտոնական Թեհրանը դեմ չէ բանակցություններում դադարի առաջարկին։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն Զադենի պատասխան հայտարարել է, որ դադարը թույլ կտալու ցել մնացյալ հարցերը։ Թեհրանի միջուկային գործարքի մասնակից Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն անցած շաբաթ Միացյալ Նահանգներից առնվազն պետքարտուղարի մակարդակով երաշխիքներ է պահանջել, որ Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակման պատճառով սահմանված ամերիկյան պատժամիջոցները չեն ազդի Թեհրանի և Մոսկվայի հարաբերությունների վրա։